Ողջույն բժշկուհի, բարձր։ Ուրախ եմ, որ մեր հլամփարթակում ենք եւ այն մարիկների համար, ովքեր շնչակտուր սպասում են, թե երբ պետք է լավանա իրենց բալիկը, հազիվ լավացնում են բալիկին, ուղարկում են դպրոց կամ մանկապարտեզ, ու բալիկը կրկին վարակված վերադառնում է տուն։ Ինչ խորհուրդ կտաք այդ մարիկներին, ինչ անեն, ինչպես անեն, ուղարկեն, չուղարկեն։ Այնպես է ստացվել, որ վերջի տասնամյակների սուր շնչառական ինֆեկցիաները մի քիչ տարբերվում են։ Ընկերք մանկական հասակում հիվանդանում ենք, դա տևում էր 7 օր, կատակն էլ գիտեք, որ գրիպը բուժում է 7 օր կամ 1 շաբաթ, դեղերով եւ առանց դեղերի, եւ անցնում են։ Հիմա փոխվել են ժամանակները, երևի թե փոխվել են վիրուսները եւ փոխվել է մարդու օրգանիզմի պատասխանը։ Հիմա մեր հիվանդությունները, այդ սուր շնչառական վարակները, իրանք գնում են ալիքաձև, այսինքն ունենում ենք 1 ալիք, մի քանի օր երեխան լավ է լինում, հետո լինում է երկրորդ ալիքը։ Ստացվում է, որ երեխան չի կարողանում վերջնական վտարել, այսինքն վերջնական վտարելու համար պահանջվում է ժամանակ, եւ ավելի երկար ժամանակ փոփոխվել, այո, որոնք կարողանում են խաբել օրգանիզմը այնպես, որ ոչ թե 1 ալիքով է ավարտվում եւ նրանք վտարվում են երեխայի օրգանիզմից, այլ կարողանում են խաբել օրգանիզմը, քնել որոշ ժամանակ, նորից արթնանալ, նորից բորբոքում առաջացնել։ Այսինքն, երբ բալիկը արդեն ջերմություն չունի եւ իրեն հարաբերականորեն լավ է զգում, դա դեռ առողջացում չի ու պետք չէ տոնել հաղթանակ։ Եվ միջազգային բժշկությունը այս փոփոխությունների որոշ պատասխանատվությունը վերցնում է իր վրա եւ ասում է, որ մենք էլ ենք միգուցե երևի մեղավոր, որովհետեւ տասնյակ տարիներ շարունակ չարաշահել ենք եւ ջեր միջեցնողներով եւ շատ ենք բուժել եւ հակաբիոտիկներով, եւ այսպես մի տեսակ իմունիտետի զորությունը թույլացրել ենք։ Չափից շատ այդպիսի դեղորայք օգտագործելը սերունդներ շարունակ բերել է այս վիճակին, երբ մեր հիմիկվա երեխաները վերջնական վտարել դա չեն կարա։ Դրա համար հիմա հիմնական ուղղությունները այս շնչական հիվանդությունների բուժման դա է, ջերմությունը բարձրանալ չեն կիչացնում, թողում ենք պայքարի, օրգանիզմը պայքարի, իմունիտետը պայքարի, որ աստիճան ենք թողնում, որովհետև վստահ եմ հիմա ձեր ամեն բառից կարչելու են մայրիկները։ Գիտեք, ասեմ ձեզ, ըստ ԱՀԿ-ի այդ թիվը 39 աստիճանն է, բայց մի պայմանով, ահա 8 եւ 4 էին ասում, եթե երեխան խնդիրներ չունի։ Այո, բայց այստեղ պայման կա, 39 աստիճան, եթե երեխան իրան լավ է զգում։ Եթե երեխան իրան լավ չի զգում, ավելի ցածր նշաններից ենք սկսում իջեցնել։ Եթե շատ վատ է զգում, անգամ 38-ից էլ կարող ենք իջեցնել։ Եվ կան յուրահատկություններ, եթե գիտենք, որ երեխան հակված է ցնցումների կամ որևէ այլ խնդիրներ ունի, այո, ֆիզիկի հետ կապված եւ այլն, ինդիվիդուալ մոտեցում է, բայց հիմնականում առողջ երեխային մենք թողում ենք, որ նա ջերմի, մենք չենք իջեցնում նրա ջերմությունը, որպեսզի նրա իմունիտետը, այսպես ասած, պարապի եւ հզորանա։ Նույնն էլ անտիբիոտիկների, հակաբիոտիկների մասին խոսքը, որ չափից շատ չարաշահելը եւ չափից շատ օգտագործելը նրանց բերել է նրան, որ հիմիկվա երեխաների իմունիտետը շատ ավելի մեղմ է պատասխանում, քան թե պատասխանում էր առաջներում։ 39 է, տալիս են ջեր միջեցնող, սպասում են 1 ժամ եւ ընդամենը 1-2 փոքրիկ աստիճան է խազ, այսպես ասած, իջնում 8-8։ Դա նորմալ է թե ոչ այսօրվա վարակների հետ կապված։ Այսօրվա վարակների հետ կապված, այսպես եմ մտածում, մենք նպատակ չենք հետապնդում իջեցնել մինչև նորմալ, այսինքն 36.6, 36.8, անգամ եթե 1-1.5 աստիճան իջնում է, մենք համբերատար, այո, դեռնիցնանում է։ Այստեղ շատ ավելի կարևոր է երեխայի ինքնազգացողությունը։ Եթե երեխայի ինքնազգացողությունը լավ է կամ դեպի լավն է գնում, փոփոխվում, այս փաստին շատ հանգիստ ենք վերաբերվում։ Ուրիշ հարց, եթե ինքնազգացողությունը վատանում է, այդ ժամանակ իհարկե այլ միջամտություններ են հարկավոր։ Ավելի հասկում, բալիկները քնկոտ են դառնում, մենք բազմաթիվ հարցեր ունենք մայրիկներից, ասում են ջերմությունը դժվար է իջնում, ու եթե մի փոքր էլ իջնում է, միևնույն է, երեխան գլուխը բարձից չի կարողանում բարձրացնել։ Այո, այս տարվա մեր վիրուսների յուրահատկությունն է, դա երկար չի տևում, 2-3 օր են այդպես քնկոտ լինում, բայց 100-ից մեկի մոտ կամ 1000-ից մեկի մոտ կարող է էնցեֆալիտը, այսինքն ուղեղի բորբոքման նշան լինի։ Քնկոտությունը ահաբեկող նշան է, այսինքն եթե երեխան քնկոտ է, մենք անմիջապես դա լարում
է առաջացում լավ իմաստով լարում բժշկի մոտ, որովհետև կնկոտությունը առաջին նշանն է մենինգիտի եւ մենինգոէնցեֆալիտի։ Ահա, չենք վախենում, բայց գոնանում։ Չենք վախենում, բայց գոնանում ենք։ Դրա համար, եթե կնկոտությունը նկատում են ծնողները, անպայման նա պետք դիմել բժշկի։ Ահա։ Բժշկը արդեն կտարբերակի 3 օր ջերմիչեցնողով, եթե արդյունք չունենք նոր, եթե կա կնկոտություն, այդ 3 օրն էլ չենք սպասում։ Եթե կնկոտությունը կա, անմիջապես դիմում ենք։ Կնկոտությունը դա այն նշանն է, երբ երեխան պետք է բժշկի կողմից զնվի։ Կարող է զնվի ու ասվի, որ ոչինչ, մի անհանգստացեք 3 օրից անցնելը։ Բայց այդ ժամանակ մայրիկն ու հայրը հանգիստ են, տատիկն ու պապիկը հանգիստ են քնում։ Այո, այո։ Որոշ դեպքերում, եթե երեխան անհաս է, ունի ինչ-որ ֆոնային ոչ բարենպաստ վիճակներ, այդ երեխաները ուղեգրվում են հիվանդանոց, որտեղ չես իմանում ինչով կարող է ավարտվել եւ պետք է զգուշ լինել, ուզում եմ ասեմ, եւ հիմնականում այդ կնկոտությունը անցնում է 1-2 օրում, հեղուկները տալիս են, խմում են երեխաները, անցնում։ Այ հեղուկների մասին էլի ցավոտ խնդրի անդրադարձանք, որովհետեւ երբ երեխան բարձր է ջերմում, գիտենք, որ նա ոչ ուտում, ոչ խմում է, հասկանալով, որ խմելը ավելի լավ է, ինչքան ստիպում ենք բալիկին, այնքան նա ավելի շատ է հրաժարվում, որովհետեւ ոչ մեկի հավեսը չունի, այսպես ասած։ Այ դեպքում ինչ պետք է անել։ Ուտելը կարող ենք անտեսել, բայց խմելը անպայման պետք է խմացնել երեխային, որովհետև հիվանդանոց ընկնում են այն երեխաները, որոնք չեն խմում։ Ահա, դուք միշտ բոլոր ժամանակներում ասում եք դա։ Դա միշտ, ես միշտ շատ ուրախանում եմ, երբ ասում են, այնքան լավ է խմում, այնքան լավ է խմում, ուրեմն հիվանդանոց չի գնի այս հիվանդությունը։ Այսինքն երեխան ուզում է բուժվել, ուզում է օգնել իր օրգանիզմին։ Իր օրգանիզմը ճիշտ ընկալումը ինչ պետք է անի եւ անում է։ Հիմնականում եւ այդ կնկոտությունը եւ բարձր ջերմությունը լինում են տոքսինների բարձր քանակությունից, իսկ տոքսինները հանելու միակ ձև կա։ Երեխան պետք է խմի, չիշի կանի։ Շատ ժամանակ, երբ երեխան ջրազրկված ընդունվում է հիվանդանոց եւ նրան կաթիլային են միացում, ելի նպատակը դա է լինում, որպեսզի հեղուկների քանակը նորմալանա եւ երեխան կարողանա չիշիկով հանի։ Այ կաթիլայինի հետ կապած, եթե այն ու ամենայնիվ չի խմում, որովհետեւ վստահ եմ, որ կան այդպիսի դեպքեր, հիմական մայրիկներ, որ ասում են ամեն ինչ անում ենք, բայց չի ստացվում։ Ուրեմն պետք է դիմել կաթիլայինի օգնությանը, այսինքն ոչ մի կերպ տանը չփահել բալիկին։ Առաջներում եթե բոլորին էին կաթիլային արվում, հիմա դա էլ է սահմանափակվում։ Կաթիլայինը անում ես, եթե կա ջրազրկման նշաններ այդ դեպքում, եւ եթե շատ արտահայտված ինտոքսիկացիա ունենք։ Տարբերակել կարիքը կա կաթիլայինի թե չէ, դա իհարկե բժիշկն է տարբերակում, այո, բժիշկն է։ Իսկ այ տարբերակել այդ նուրբ սահմանը երբ է, որ հանկարծ շուշացնեն, եթե կա բարդություն, եթե կա խնդիր, մայրիկն ու հայրիկը խուճապի մեջ են։ Եթե հիվանդությունը տևում է երկար, մենք ունենք օրեր, օրինակ 5-րդ օրը, 7-րդ օրը, 10-րդ օրը, դա այն օրերն են, երբ արդեն կարող է բարդությունը զարգանալ։ Եթե մենք ունեցել ենք նախորդ էպիզոդը հիվանդության, անցել է 4-5 օր, երեխան լավ է եղել եւ նորից վատանում է, դա կարող է հիվանդության ալիք լինել, իսկ կարող է բարդություն լինել։ Այդ էլի պետք է անպայման դիմել, թող տարբերակ են։ Հիմնականում դա ալիք է լինում, բայց երբեմն լինում է բարդություն, շատ լայնածավալ եւ խորացված բուժում պահանջում։ Ահա, իսկ ալիքի առումով ինչպես սպասել։ Օրինակ, եթե երեխան իրեն լավ է զգում, մի օր չի ջերմել, հաջորդ օրը նրան սպասում են դպրոցում, մանկապարտեզում, մայրիկը մտածում է դասերից հետ կընկնի կամ մայրիկը աշխատանքի օրինակի համար, որքան պահել տանը հարաբերականորեն առողջ բալիկին, մինչեւ հասկանալ ալիք լինելու է, ալիք հաջորդելու է թե ոչ։ Եթե մենք պահենք այնքան, որ տեսնենք ալիք հաջորդելու է թե ոչ, մեր երեխաներին պետք է սոցիալական կյանքից ընդհանրապես կտրենք։ Պետք է հանենք դպրոցից մանկապարտեզ։ Դա հնարավոր բան չէ, եւ այս վիճակները, հիմիկվա այս զարգացումները, սրանք անխուսափելի են, եւ կտրել մարդուն կյանքից, մտածելով, որ կգնա կհիվանդանա նորից, եթե մարդը կրկնում եմ, ընդհանուր առմամբ առողջ է եւ խնդիր չունի, պետք չէ կտրել կյանքից այդ երեխաներին։ Մենք չգիտենք կլինի թե չլինի։ Ամենալիքը ընդունվում է որպես առանձին միավոր համապատասխան մոտեցումով, բուժումով, պետք է փոքր չէ։ Այսինքն ինչ-որ քանի ալիք է լինում ձեր փորձից։ Հաստատ սպասում եմ պատասխանը։ 2, 3, 4 երբեմն այդպես լինում է։ Այսինքն էլ ունի հակաբիոտիկ դու տվեցիր, չտվեցիր, հակաբիոտիկը տալիս ենք, լինում է, չենք տալիս, լինում է, տալիս ենք, չի լինում, չենք տալիս, էլի չի լինում։ Դա ավելի շատ կախված է այն հարաբերությունից, որոնք ստեղծվում են հարուցիչի եւ երեխայի օրգանիզմի միջեւ։ Միջամտել այդ ալիքները, որ չզարգանան, մենք չունենք միջոցներ։ Ոչ ֆիզիկական, օրգանիզմի ինքն է որոշում, ահա ինչ ընդհանրապես։ Ոչ ֆիզիկական եւ ոչ էլ դեղորայքային։ Գալիս ասենք տատիկա, ասում է բժշկու ջան, մի բան նշանակի չեն, մի բան նշանակի դեմն առնենք, դեմն առնել հասկացողություն էլ չկա։ Մենք նայում ենք, կզարգանա բարդությունը,
բարդությունը կբուժենք։ Չի զարգանա, չենք բուժի, որովհետև առաջ այդ դեմն առնելն է, որ բերել այսօր այս օրին։ Ահա, անտեղի կանխարգելում։ Առաջ դեմն առնում էին հակաբիոտիկով, իսկ հիմա մենք արդեն ինչ ունենք։ Մենք ունենք այն, որ մանրեները մեզանից շատ ավելի երկար են ապրում եւ շատ ավելի խելոք են, եւ հիմա իրենք արդեն խափում են մեր օրգանիզմը։ Նախապես նշանակել հակաբիոտիկ հիմա չկա, որովհետև ինքը պետք է զարգանա 5-րդ օրը, ինքը մեկը կզարգանա, անգամ եթե դու տվել ես հակաբիոտիկը, ու այդ 5-րդ օրը դու երբ չունես ստարտային սկզբնական անտիբիոտիկից, որովհետև դու արդեն տվել ես։ Ուրիշ հարց, որ բերել են երեխային բժշկի մոտ, այդ մոմենտ երեխան չի ունեցել ցուցումներ նշանակելու, դա չի նշանակում, որ հաջորդ օրը նույն երեխան հակաբիոտիկ նշանակելու ցուցում չի ունենալու։ Այսինքն բժիշկը այսօր նայեց, արցանագրեց, նա արցանագրում է միայն այսօր, հա, բայց դուք օրինակ որպես ցենտիմետրային բժշկուհի ասում եք, զգոնությունը պետք է պահպանել, ուրախadir եւեք հետեւում եք, հա, այսօր երեկոյան վաղը երեկոյան կարող է պատկերը փոխվի։ Ամենամեծ պրոֆիլակտիկ երևի կանխարգելիչ միջոցը դա ձեռքերը լվանալն է։ Ահա։ Վիրուսային սեզոնին դրան ի՞նչ անել, ի՞նչ լուծումներ ունենք։ Դրան հավասար միջոց կանխարգելելու մեջ չկա։ Ձեռքերը պետք է շուտ լվանալ։ Շատ լավ, եւ մի քանի ամփոփիչ խորհուրդներ ծնողներին։ Պետք է լինել ուրախadir, ուղղակի եթե երեխան հիվանդացավ, մենք գիտենք, որ կա թեթև միջին ծանրության ընթացք եւ ծանր, այ տարբերակել է ծանր ընթացք, որը արդեն պահանջում է բժշկական միջամտություն, այ դա է պետք կարողանալ եւ ժամանակին դիմել բժշկի։ Ընդհանուր առմամբ վիրուսային ինֆեկցիաները շնչառական սովորաբար առողջ երեխայի համար մեծ վտանգ չեն ներկայացնում, եթե ուրախadir են ծնողները եւ հատուկ բուժում չեն պահանջում։ Բուժումը հիմնականում դա շատ հեղուկ տալն է, չմրսածնել երեխային այդ ժամանակ եւ ուրախadir լինելը, իմանալ, որ կարող են բարդություններ զարգանալ, եւ երբ նշանները զգացինք, իսկ նշանը դա երեխայի ինքնազգացողության խիստ վատթարացումն է, ինքնազգացողությունն է երեխայի, որ մեր համար արինձր պետք է հանդիսանա, այդ ժամանակ անպայման բժշկի դիմել։ Մի բան էլ երևի կուզեի ասեի, շատ նշանակումը, շատ դեղորայքային նշանակումը չի նշանակում լավ նշանակում, լավ բուժում։ Ահա, բժշկի լավը լինելու մասին չի խոսում, թույլ տվեք ես ասեմ, ահա։ Մեծ քանակի դեղորայքային նշանակումը դա երբեք գարանտիա չի բուժման։ Հիմնականում ընդհանուր առմամբ այս շնչառական վիրուսային հիվանդությունները իրանք առանձնապես դեղորայքային բուժում չեն պահանջում։